որ վերաբերական չէ համալվող բարերի զատ բարեր անտապել, որպեսզի ես իմանամ եւ դատախազների նկատմամբ։ Պարոն Թոմասյան, երբ որ դուք ներսումը հայտարարեցիք, որ ստերության այդ գործի մաս անջատելով խախտվել է դատական իրավունքը ձեր մասով, իհարկե ասեք, այս ձեր մասով ինչ նպատակ է հետապնդել դատարանը։ Ես կարծում եմ հետագա ընթացքը ցույց կտա։ Ես ներս մտնելուց ասացի, որ ես ի տարբերություն դատախազությանն եմ, որը ոչ մեղադրական եզրակացությունը գրում է ենթադրությունների հիման վրա, եւ դա գրում է սամական դատարանի դատավորի, ես դատավոր եմ եւ դատավորի վերաբերյալ ենթադրությունների ով ընդդում չեմ կարող։ Բայց ինչ կասկածվելու եք այս բանը։ Այ, երբ որ կասկածներս կփառատեն, հնարավորություն չեք իմանում։ Ինչո՞ւ են օրինակ արագ դատական։ Չեմ կարող ասել, ես տեսեք, նորից եմ կրկնում, ինչ կլինի ընթացքը, կասեմ։ Եվ ես չեմ կարող, այսինքն իմ ասածը ցանկացած էս ամբողջը, այսինքն ես չեմ ուզում ասել բան եւ սխալ լինել։ Այս առնչությամբ պարոն Թոմասյան հստակեցնեմ, էլի այսօր դադարեցվել է Մհեր Արղամանյանի լիազորությունները վերաքնիչ քրական դատարանի դատավոր։ Սա կարող է որևէ կերպ առնչվել ձեր գործի ելքի հետ եւ ինչպես։ Դապես դիեզերքում ամեն ինչ հետ կարող է առնչվել։ Չեմ կարող ասել։ Ինչ-ինչի հետ կարող է առնչվել, չգիտեմ։ Տաթևի Գրիգորյանի Արղամանյանի փոխարեն տանեմ վերակազմիչական եւ շտապողականությունը։ Դե հիմա այտենց ես կոնսպիրացիաների դաշ հատուկ ես չեմ պատասխանում։ Կներեք մի հատ ենթադրությունների, չգիտեմ, իմ կարծիքները եւ այլ եւ այլ չեմ կարծում, որ եթե դրանք ասենք գիտական ինչ որ բաներ չեն, այլ հարցերով ես կարծիք չեմ։ Պարոն Թոմասյան, հարցեր դուք կանոնակարգից ասացիք, որ դեռ տեղեկություններ չունեք, բայց կառավարությունը այդ ստորագրված կանոնակարգը արդեն դրել է առաջիկա նիստին չզեկուցվող ընդհանրակարգով օրակարգում։ Եթե դա պետք է ստանա համանadrական դատարանի համանadrականության հետ կապված համանadrական դատարանի որոշումը, ինչ ընդհանրակարգերով մի հատ դուք եք ներկայացնեք, եթե ինչ առաջ ասացի, որ այո, ճիշտ է, որ դրվել է կառավարության կայքում եւ առաջիկա կառավարության նիստի օրակարգում է։ Այդ դրանով կառավարությունը պետք է որոշի այո դիմել համանadrական դատարան։ Պանթով դուք դեռ չեք հասցրել ծանոթանալ, ես նյութերին ծանոթանում եմ, երբ որ այդ դեռ մոտ կգործում համանadrական դատարան։ Պանթով Մասյան, իսկ այդ գործընթացի հետ կապված ինչ որ բան կարող եք ասել, երբ համանadrական իրականացվեց ինչ որ հատվածում առանց կանոնակարգի հաստատման, դա իրա նա դուք իրավական տեսանկյունից ասեք ինչ եք ասում, դուք ասում եք այս հարցը հեսա դառնալու է ձեր քննության առարկա, դրա մասին կարծիք հայտնել, ես չեմ կարող նախորդ կարծիք հայտնել, այդ հարցը դառնալու է այսինքն քիչ առաջ ասի, ես չգիտեմ այնտեղ ինչ հարաբերություններ ական կարծիք ենթադրում եմ, որ ձեր բարձրացված հարցերի որոշակի չոր կարգավորումներ լուծումներ ասել, հիմա ես դուք ուզում եք ինչ այս փուլում առանց կարդալու կարծիք ասեմ, Պարոն Թոմասյան, դուք խոսեցիք այն մասին, որ այս գործով վաղեմության ժամկետները վաղուց անցել են եւ դատավորը եւ նաեւ քննարկվել է այն հարցը, թե արդյոք դուք կողմ եք, որ կարծվի այդ հիմքով։ Կներկայացնեք այդ գործընթացը, որտեղ այդտեղ ինչ որ բան կարծես թե կիսատ է ներկայացում, դատավորը հստակ դատավորը չի կարող առանց համաստանյալի համաձայնության այդ հիմքը գործի վարձը կարճել։ Եվ դատական նիստի ժամանակ դա այն փուլում է, որ պարոն Փանոսյանը վիրատության հետ վիրատական բուժան պատճառով չէ կան, որ դա ինձ առաջարկվել է, արդյոք ես համաձայն եմ հաշվի առնելով վաղեմության ժամկետը անցելը, որպեսզի ոչ վաղիկը կարճի, ես ասում եմ, որ ոչ, ես դեմ եմ այդ հիմքով կարճելու, որտեղ ես ակնկալում եմ արդարացման։ Այսինքն մենք կարող ենք եզրակացնել, որ դատարանը արդեն իսկ որ ժամանակը անցած է գործի, ես դա եմ ուզում հասկանալ, որ դատարանը ինձ առաջարկում է, հարցում եմ, դատարանը գտնում է որ այդպես։ Պարոն Թոմասյան, երբ որ դատախազությունը արդեն տեխնաբանում է այս դատական գործի հետ կապված, ասում է, եթե անգամ վաղեմության ժամկետը անցնի եւ նույնը պաշտոնից ասում է, չի անցնի, չէ, դեկտեմբերին դեկտեմբերին լրանում է վաղեմության ժամկետն է, եւ եթե միջև այդ անգամ դրանից հետո անգամ դատավճիռը լինի, եւ նույնն է դուք զրկվելու եք, ի՞նչ դատավճիռ է, իրենք ասում են, եթե մեղավոր ճանաչվեք, զրկվելու եք,
դրան եմ ուզում արձագանքեք, ինչպես եք անդադագում իրենք ես մեկ դրապանք։ Սպասենք դատավիճով։ Եթե այդ ուղանդերց կարծիք։ Սպասենք դատավիճովին, որտեղ… Դե ես հիմա դուք ասում եք, եթե կարճվես, ասում եմ ես հրաժարվել եմ այդ կարճումից, դուք ասում եք եթե։ Դե դատավորը կարող է եղավոր ճանաչում ասի գործի, բայց կարճվում է, որտեղ աղել մոժ։ Դատավորը տարբեր ինստիտուտների մասն է։ Շնորհակալություն։ Ես մի հարց եմ ունեմ, եթե կարելի։ Դուք խոսեցիք Բերման ենթարկելու մասին, որ եթե ես Բերման ենթարկեմ, ոչ միջամտություն կլիներ եւ նշեցիք, որ ցանհանդրական դատարանի դատավորը իրաց չի կարող ազատություն ձեռք բացել։ Այս դեպքում եթե ձեր լիազորությունների հետ չեն կապվում ձեզ վերագրվող առարկայության հասկանալը շատ երկար հարց է, որին ես կանդրադառնամ իմ ավարտական ճառով, հա, ընդհանրակարգային իմունիտետը եւ նախկինում եւ ներկայում չի փոխվել բովանդակային այդ հատված, բայց ով է որոշում դա իմ լիազորությունների հետ կապված է թե ոչ, դա սահմանադրական դատարանն է եւ ես դրան կանդրադառնամ առաջիկայում ավարտական ճառում։ Պարոն Օրբելյանը մասամբ դրան անդրադարձել է, բայց աշխի առնելով, որ դա իմ ասես ներ մասնագիտությունը, ես առումով խորհուրդ կտամ ամսաթիվը միգուցե չիշեմ 2020 թվականի Մոլդովայի սահմանադրական դատարանի որոշումը նայել, որը նույնական կարգավորումներ ունի համանդրության մակարդակում, նույն է տարածի ինչ որ Հայաստանի, գրեթե տարածի ինչ որ Հայաստանի Հանրապետությունում է, խորհուրդ կտամ կարդալ այդ որոշումը, որը հիմքում դրված է եղել հենց համանդրական դատանի նախագահի ադյումի հիման վրա գենետիկի անձնաժողովի դրված կարծիքը։ Թոմասյան, քան որ ես հացին հակիրճ պատասխանեցիք, մի հարց եմ ու վերջ խոսանում եմ։ Դուք ասում եք, հայտարել եք բազմիցս, որ ձեզ առաջարկվել է բնում առաջարկության ցենտա, հա, համանրական դատարանի նախագահի պաշտոնից հրաժարվել, հակառակ դեպքում ես քրեական գործը կլինի։ Համանրական դատարանի մասին օրենքի համաձայն, եթե համանրական դատարանի դատավորի նկատմամբ որևէ միջամտություն է լինում, այդ դեպքում նա պետք է լինի համանրական դատարանի նախագահը։ Հիմա այս դեպքում դուք եք եղել նախագահը, նախագահն էլ իր հերթին իրավապահների մեջ։ Չեք կարծում, որ դուք հենց այդ փուլում, երբ որ միջամտությունները սկսվել են, պետք է դիմեք իրավապահներին եւ ինչու՞ չեք դիմել։ Ըստ որում դա ասպես միջամտություն կատարողներ իրավապահներն էին ու պիտի լինեն։ Ամեն դեպքում դա պարտավորություն է, ասում է պարտավոր է դիմել, չէ՞։ Ավարտեցին պատասխանը։ Այսինքն իրավապահներն են, ասեմ, որ կառույցներ։ Արթուր Վանեցյանն է։ Պարտական ճառում, որովհետև լսեք, որոշ ակնեց։ Արթուր Վանեցյանը որոշակի հայտարություններ արել է հասոք, ինքն էր հենց միջամտողը, ով է։ Տեսեք, երբեք երկու ես չեմ հրապարակում, քանի որ ես կողմնակցություն եմ։ Բայց կոնկրետ անձը եղել պարոն Թոմասյան։ Դատավորը պարտավոր է իրավապահներին հայտնել, ես դա եմ։ Նիկոլ Փաշինյանի անունից է գործել, այո, ինքը ձեզ կոնկրետ անձ է եղել։ Հարցրեք, հարցրեք։ Շնորհակալություն ձեզ։ 168 թեմի արգելի հետևողներ, այսքանով ընդհատում ենք մեր ուղիղ հեռարձակումը, շնորհակալություն մեզ հետևելու համար։